Մարդու իմունային անբավարարության վիրուս կամ ձեռքբերովի իմունային անբավարարության համախտանիշ լսելու դեպքում թվում է, թե այն բավականին հեռու է և երբեք չի կարող սպառնալ մեզ։ Ձիահն իր գոյությամբ արդեն դարձել է մարտահրավեր, որի դեմ ամենակարևոր պատվաստված նյութը տեղեկացվածությունն է։ Միավոր հնարավոր է վարակվել սեռական ճանապարհով այրան միջոցով չխտազերծված ներարկիչներ, ասեղներ եւ այլ բժշկական պարագաներ ու գործիքներ օգտագործելիս դոնորական այրան փող ներարկման, օրգանների փող պատվաստման հետևանքով։ Միավ վարակ ունեցող մորից երեխան կարող է վարակվել հղիության ընթացքում, ծննդաբերության ժամանակ կրծքով կերակրվելիս։ Խավուր նպատակը պետք է լինի ժամանակին հայտնաբերելը եւ փորձել հնարավորինս իմուն համակարգը կարգավորել, այսինքն եթե կասկած կա վարակի, արյան պարզաբանված արյան հետ կոնտակտ է եղել կամ սեռական որևիցե կոնտակտ է եղել, այդ պարագայում կասկած կա, որ կարա ձիավարակված լինեն, պետք է դիմեն համապատասխան վիրուսոլոգիական քննության ժամանակին հայտնաբերելու։ Միավոր վարակված մարդկանց մոտ ժամանակի ընթացքում զարգանում են մի շարք հիվանդություններ, որոնք իմունային համակարգի բնականոն վիճակի պայմաններում չէին զարգանա։ Միավ վիրուսը տարբեր մարդկանց մոտ տարբեր կերպ է դրսևորվում, սովորաբար առաջանում են անհասկանալի բարձր ջերմություն, բորբոքային հիվանդություններ, որոնք դժվար են լինում բուժման ենթարկել։ Հիվանդությունների զարգացումը վկայում է, որ միավ վարակը թևակոխել է իր վերջնային ձիահի փուլը, ձիահը միավ վարակի վերջնական փուլն է։ Միավից անցումը ձիահի սովորաբար ինքը անցման հիմնական պատճառը լինում է, երբ որ երկարատև իմունիզիատը ընկճված է լինում, այսինքն քանի որ վիրուսը երկար կարա օրգանիզմում մնա եւ որևիցե այլ դրսևորում չունենա, այդ անցումը շատ հարաբերական է, ամեն օրգանիզմի ինդիվիդուալ առանձնահատկությունից կարա լինի։ Ձիահի բուժումը դեռևս անհայտ է բժշկության համար, սակայն կան հակավիրուսային դեղամիջոցներ, որոնք բարելավում են հիվանդի վիճակը։ Հայաստանում ձիահով վարակված մարդկանց հաշվարկային թիվը հասնում է 2500-ի։ Արդեն հայտնի է, որ միավն ավելի քան 35 միլիոն մարդու կյանք է խլել ողջ աշխարհում։ Ձեռքբերովի իմունային անբավարարության համախտանիշի ձիահի դեմ պայքարի համաշխարհային օրն աշխարհում նշվում է դեկտեմբերի 1-ին։ Սյուզաննան Ալբանդյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։